Պարմինասյան այսօր կրկին Արմեն Աշոտյանի գործով հերթական դատական նիստն է։ Ընդհանուր առմամբ ինչ տպավորություններ ունեք այս դատական նիստից և ինչ սպասելիքներ։ Տեսեք, ամբողջ ընթացքը ապացուցել է, որ սա շինծու գործ է, քաղաքական գործ է, ստեղծված է բարձրագույն իշխանության կողմից և նպատակ ունի կասեցնելու այն բնական պորտկումը, որը ժողովրդի մոտ առաջացել է այս խայտառակ իշխանության, խայտառակ ապազգային պահվածքի արդյունքում։ Եվ քանի դեռ մենք այս իշխանություններին չենք վրընդել, որևէ գործ Հայաստանում նորմալ ընթացքով չի կարող զարգանալ, երբ ասում եմ գործ, միայն դատական գործերի նկատի ունեմ, բայց այդ թվում նաև այն դատական գործը, որով փորձում են մեղադրանքներ բարդել պարոն Աշոտյանի վրա, չնայած ամբողջ ընթացքը ապացուցել է, որ այդպիսի մեղադրանքի հետք անգամ չկա։ Եվ խոսենք նաև երեք տեղի ունեցած հանրահավաքի մասին, Սրբազան հայրը հանրահավաք էր հրավիրել, բնականաբար այս իշխանությունների հեռացման պահանջով, երեք գնացին հանրային հեռուստաընկերություն, ուղիղ եթերում ուղերձեց Սրբազան հայրը և պատասխանեց հաղորդավարի հարցերին։ Ինչ տպավորություն եք ստացել, ինչպես եք գնահատում այդ քայլը։ Գիտեք, ես շատ մանրամասն եմ նայել և Սրբազանի ուղերձը և այդ հարցի պատասխանը, եթե կարելի այդպես համարել, ես կարծում եմ, որ սա հերթական հաղթանակն է, շարժման հերթական հաղթանակը իր հոգեվարքի մեջ մտնող իշխանության նկատմամբ, և Սրբազանի խոսքը շատ հատու էր, շատ համապարփակ, շատ խորքային և այն մանիպուլյատիվ ճիղճիմ պահվածքը, որը ցույց տվեց հաղորդավարը, ևս մեկ անգամ ապացուցում էր, թե ինչպիսի մեծ անջեր պետք է այդ իշխանության ներկայացուցիչների կողմից, որոնք փորձում են փրփուրներից կառչել, և այն ընդդիմադիր շարժման ղեկավարի կողմից, որը ժողովրդին առաջնորդում է դեպի լույս, դեպի հաղթանակ։ Ի դեպ, այդ ուղիղ եթերը նայում էր նաև Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ես կարծում եմ, դա բնական է, որովհետև ինքը զգում է, թե իր չարիքների համար մոտեցել է հատուցման ժամանակը, սակայն մի բան կարող եմ երաշխավորել, որքան դա ինձ թույլատրելի է, ես համոզված եմ, որ իր նկատմամբ դատավճիռը կլինի շատ արդար, դատական պրոցեսը կլինի շատ բաց, հնարավորություն կտրվի, որ ինքը պաշտպանվի, և համոզված եմ, որ դրանից հետո այն դատավճիռը, որ կկայացվի արդար, նույնիսկ իր համար կլինի ընդունելի և իր համակիրների, իր հետևորդների համար կլինի ընդունելի և ողջ ժողովրդի համար կլինի ընդունելի։ Չի նա այնպես, ինչպես հիմա շինծու դատավճիռներ են կայացնում, շինծու գործեր են կարում, բացարձակ անմեղ մարդկանց նկատմամբ։ 2018 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը գրավեց ռադիոտունը, այնտեղ որևէ այսպես ուժային կառույցի ներկայացուցիչ չկար։ Երեք բազմահազարանոց ոստիկաններ պահպանում էին հանրային հեռուստաընկերության շենքը, խաղաղ ակցիա իրականացնող քաղաքացիների, սա ովքեր գնացել էին ընդամենը ուղիղ եթերի պահանջով։ Սա ինչի մասին է խոսում, իշխանությունների վախեր այստեղ կարող ենք ասել, որ մեզ վերակատարում։ Գիտեք, ցանկացած դրվագ, եթե դուք խորը ուսումնասիրեք, այդ դրվագի մեջ ամբողջ ողբերգությունը կտեսնեք, և այս դրվագի մեջ ևս ամբողջ ողբերգությունը երևում է։ Իշխանություն, որը ահավոր չարագործություններ է իրականացրել, իշխանություն, որը մեր 30 տարվա կայացած պետությունը փլուզել է, իշխանություն, որ ողբերգություն է բերել մեր Արցախյան թևի ժողովրդի և պետության նկատմամբ, ինքը չի կարող վախերով չապրել, և այդ վախերից պաշտպանելու միակ ձևը, ամենահիմար ձևը, որ կարելի է ունենալ, փոխարակ մեղանչելը։ Ինքը փորձում է սվինների վրա իր իշխանությունը, բայց այդ կարճ է, այդ ճանապարհը կարճ է և նողկալի է ամեն ինչը տեսնել, և ինքը հասկանում է, այդ չարիքի ները հասկանում է և բոլորն են հասկանում,
որ սվինների վրա որևէ իշխանություն չի կարող պահպանվել իր ժողովրդից, այս ժողովուրդը դա չի կարող հանդուրժել եւ վերջը հանգուցալուծումը մոտենում է։ Եվ ամենակարևորը, ինչ ասում են, մնում է անպատասխան տեսակ, թե ոստիկանապետը ինչպես էր խոսում Սրբազան հոր հետ, ինչու ոչ նաեւ քաղաքացիների հետ, եւ իշխանական պատգամավորները ինչպես են վերաբերում քաղաքացիներին, ինչ վիրավորանքներ են հասցնում եւ մնում անպատասխան։ Երբ որ ասում եք անպատասխան, դրա բոլոր այդ պատասխանների ժամանակը գալու է եւ իրենք ցնցումների մեջ են, հոգեվարքի մեջ են, որտեղ զգում են, որ այդ ժամանակը մոտենում է։ Սակայն տեսեք, դուք ասում եք ոստիկանապետի մասին, բայց իր հրամանով էր, չէ՞, որ 30 ռում պայթացրեցին խաղաղ ցուցարարների գլխին։ Ընդ որում ռումբեր, որոնք նախատեսված չեն այդպիսի անհնազանդության, խաղաղ անհնազանդության համար, նրանք նախապետված են տերորիստների դեմ պայքարելու համար։ Հիմա դուք ինչ եք սպասում այդ ոստիկանից եւ այդ ոստիկանապետից։ Հենց այդպես էլ պետք է լինի։ Իսկապես նրանք լծվել են մի չարիքի իշխանության սպասարկման գործընթացին եւ ես կարծում եմ, որ իրենք հանգիստ չեն կարող քնել։ Իրենք հանգիստ չեն կարող քնել, որտեղ իրենք գիշերները տեսնում են այն բոլոր չարագործությունների արդյունքները, որոնք իրենք կատարում են ցերեկները, եւ այդ մարդկանց օրը օր չի։ Եվ ես համոզված եմ, որ նրանք եւս հոգու խորքում սպասում են, թե երբ պետք է ազատվեն այս չարիքի իշխանությունից, որպեսզի կարողանան հանգիստ կանգնել ժողովրդի դատի առաջ, օրինական ձևով դատարանը նրանց վճիրը եւս կկայացնի, եւս կարծում եմ նրանցից շատերը իսկապես հոգու խորքում սպասում են այդ արդար դատավճիրին իրանց կայացրած չարիքների համար։ Շնորհակալություն։ Կարո՞ղ ես։ Արդեն հատ պատճեմ քեզ, հատ պատճառը ինձ հասկանալու։